Լուսինը կբարձրանա մեզնից։ Լուսինը ցերեկով կհեվա։ Տուն տար ինձ կասի աղջիկը, տուն տար ինձ կասի ճանապարհը, տեղատարապ մի բան կհիշվի։ Զգայուն ընձյուղս կխորանա հայրենիք տեղատարապի մեջ։ Ռոզա Հովանեսյանի պարը գալիս է տեղատարապի պես, ասում է կրճընկերուին Սոնա Անտոնյանը, գալիս է ոսնելու և ցատկելու, և ինչպես բնութագրում է բանաստեղծ Գագիկ Սարոյանը, նա այն երկասած աղջիկներից մեկն է, ով բարձրացնում է այս քաղաքը իր տեսակով, իր խոնարհումով, արվեստի և պոեզիայի առջև։ Նա մնում է այն ուժեղ տեսակը բանաստեղծության մեջ, այն ուժեղ աղջիկը, ինչպես նրան բնութագրում էր բանաստեղծ Միքայել Շամհարյանը, և ասես ամեն անգամ իր բանաստեղծությամբ, իր բառով ներկայանալիս նա ուզում է ասել, գիտեք, ես այն Միքայել Ժամարյանի ասած այն Ռոզան եմ, այն ուժեղ աղջիկը։ Ըստ քրականագետ Կարինե Մարտիրոսյանի, Ռոզան իր իսկ խորհրդանշական բնորոշմամբ այն բառ աղջիկն է, ով դուրս չի գալիս պոեզիայից և միշտ կատարսիս տանող ճանապարհին է։ Ցանկանում եմ պարզապես կանաչ ճանապարհ նրա նման ստեղծագործողներին, որովհետև շատ քիչ են այդպիսիք մեր կյանքում այսօր։ Ռոզա Հովանեսյանը հիշում է, որ այն տարիներին, երբ ապրում էին տնակի մեջ, ինքն զգում էր շատ ավելի հուսալի, փոքրիկ այդ տարածության մեջ նա զգում էր իր ներաշխարի առանձնահատկությունը։ Կյանքի բոլոր, այսպես ասեմ, ելևէջները զգում ես այդ բաբախագրի մեջ, բոլոր թրթիրները զգայաչապով քեզ տրվում է, որովհետև դու մոտենում ես ի վերջո քո բանաստեղծական տեսակին նաև, ու ինքդ քեզ փորձում ես այդ թղթի վրա, ինքդ քո հնարավորությունները չգիտես, երբեմն ես ինքը չգիտեմ, թե ինչ է լինելու, ընթացքում տապածայվում է, կամ եթե ծուլանում եմ ու չեմ գրում, դա շատ ես խղճում եմ այդ ժամանակից, որովհետև մտածում եմ, որ պետք է անպայման հասնել ինձ ինչ-որ մի տեղ։ Բանաստեղծուհի Լուսինե Աղաջանյանը նկատում է, որ Ռոզա Հովանեսյանի ներկայանալը որպես բառ աղջիկ դարձյալ քիչ է, որովհետև նա իրականում նաև բառերին հարություն տվող է։ Շատ բառարանային բնակիչներ այսօր շնորհիվ Ռոզա Հովանեսյանի լավ լեզվի իմացության, հայերենի լավ իմացության գտնվում են գրականության մեջ, օգտագործվող են դարձել, կյանք են առել։ Նաև ինքը երբեք երկու բառ խռով չի թողնում, երբեք պատեր չի կառուցում, պարիսպներ չի կառուցում երկու բառի արանքում, այլ ճարտարապետի նման, բարի ճարտարապետի նման փորձում է կամուրջներ կապել բառերի մեջ, հաշտեցնել։ Լուսինե Աղաջանյանը կարծում է նաև, որ Ռոզա Հովանեսյանի պարականոն մտածողության մեջ է նրա բանաստեղծական մեծությունը, որի խորքերը սուզվելով կարելի է բազում բացահայտումներ անել։ Այդ հարգելումը տեսա, ինձ թվում է, թե լուծված չեմ հենց օրվա սկզբից, բայց զգացեք, որ աստիճանաբար ես մասնակցեցի սիրում շողություններին, վերաբերումներին, որոնք ինձ ավելի ինձ ստեղծագործական վախ ուժում էր եղել, ու ինձ թվում է, թե դա մի դրվագ է, որին ես պետք է պարզապես հետահայաց նետել, հայացք նետել, բայց շատ թանկ է վերաբերում է։ Սամվել Հունանյան, Սամվել Պողոսյան, օրագիծ։